Բայց մի հատ շատ սարսափելի բան կա։ Երբ դու ինչ որ մի պահի, ինչ որ վիրավորանքից կամ սխալ արարքից հետո պարզապես զրկում ես մարդուն քո ներկայությունից։ Ուղղակի ներել չներելու հարց չկա։ Եթե մարդը չի գիտակցել, չի զղջացել, չի խոստովանել, չի հատուցել, կարող ես չներել։ Չկա նման պարտադրանք։ Արել եմ, լավ եմ արել, էլի եմ անելու, ես ներում եմ քեզ, դա քրիստոնեություն չի, դա խեղճություն է։ Շատ ծանր բան է, երբ որ դու մարդուն ուղղակի հեռացնում ես քեզնից ու բաց ես թողնում իրեն։ Դա ներելը չի, բաց թողնելը ներելը չի։ Դու բաց ես թողնում, որ դա մեջդ չմնա, քեզ չուտի։ Անդադար չքննարկես դա ու չը Նույն մեղքի կրողը չդառնաս։ Հա, ատելություն չբերի։ Դու ուղղակի բաց ես թողնում մարդուն։ Եթե ինքը չի զղջացել, եթե ինքը ներողություն չի խնդրում, եթե ինքը իր հարատևում է իր վատ արարքների մեջ։ Ու Աստված հենց այդպես արեց Ադամի ու Եվայի նկատմամբ։ Գնաց։ Ասում է, չէ, վտարեց դրախտից, արտաքսեց։ Բայց դա ո՞նց է դրսևորվում։ Իր գնալով, հեռանալով։ Իր գնալով։